Հայաստանը եւս վաճառված է, 20,000 քառակուսի կիլոմետր վաճառված է։ Ամբողջ Զանգեզուրը ընդհուպ Արարատի մարզը վաճառված է։ Դոդիկների, Ռաուֆների, Խերժոների, Դաշտանների, այդ 17 կուսակցությունների համակարգերի կողմից։ Միացեք ազգային ազատագրական պայքարին, ազատագրվելու, այս վիժվածքներին հրապարական սատկացնելու։ Մենք պիտի ազատագրենք այդ հայրենիքը, սակայն դրա համար աջակցություն է պետք։ Ուզում եք փոփոխեմ այս բոլորը, ու եթե ուզում եք դուք ձեր տները չթողեք, չհեռանաք, ձեր հայրենիքը չհեռանաք, ես եմ շտկողը այդ ամեն ինչը։ Ես պարզապես ձեր գիտակցությունը պիտի հասունանա ու տեր կանգնեք ձեզ, ձեր ինքնասիրությանը, ձեր շահերին, ձեր սրբություններին, ձեր բնօրրանին, ձեր արյանը։ Միացեք ազգային ազատագրական պայքարին, համատեղ դուրս գանք։ Տեսեք, ձեզ ինչ եմ ասում։ Ես կստիպեմ բոլոր այս միջազգային կառույց կոչվածներին, Ռուսաստան, Մուսաստան, ֆուցն, մուցններին, լսում եք, եւ այդ բոլոր պրոցեսը կփոխեմ, քանի դեռ ուշ չի, քանի դեռ հնարավորություն կա, քանի դեռ չեն եկել այս թուրքի վիժվածքները բնակեցվել, այս վիժվածքը անգամ ստորագրել է փաստաթուղթ, որ Հայաստանը որպես պատժամիջոց պետք է Ադրբեջանին գոյություն չունեցող պետությանը նվիրաբերի, նվիրաբերի հարյուրավոր միլիարդներ։ Քանի դեռ ուշ չի, տեր կանգնեք մեր ազգին, մեր բնօրրանին, մեր հայրենիքին, ձեր սրբություններին, ձեր երեխաների։ Այսքանը։ Սպասում եմ ձեր արձագանքներին, որ դուք միանաք ազգային ազատագրական պայքարին եւ ժամ, րոպե, վայրկյան առաջ կասեցնենք, կանգնեցնենք այս ազգի դեմ իրականացվող ցեղասպանությունը, պետական դավաճանությունը եւ այս բոլորին, այս վիժվածքներին հրապարակային սատկացնենք։ Բարի գիշեր ձեզ։